Բարիօր սիրելի հետևորդներ, ինչպես եք, օրը այսօր մեզ մոտ կիրակի է, օրս լինելու է շատ հագեցած, շատ, քանի որ այսօր հյուրեր եմ ունենալու, ամուսնուս ընկերներն են գալու, լինելու է հիմնականում տղաներով են լինելու, այնպես որ ցանկանային նկարահանեի ընթացքում, բայց քանի որ զուտ ընկերական մտնողն է լինելու, երևի թե չստացվի, դե բավականին պատրաստություն եմ տեսել, ինչ ներկայացնեմ, ներկայացնեմ ձեզ լավ, ձեռքի տակ էս պահի կարող եմ ներկայացնել վաֆելնի տորտը, ցույց կտամ, էկլերներ եմ պատրաստել, պատրաստել եմ սմբկով և սմբուկով աղցան, մարիա քաղաքային, դե ուտեսներ, տաք ուտեսներ էլ կլինեն, հետո բաղադրատոմսերով կկիսվեմ և կներկայացնեմ իմ ալիքում, յահա, տղաս արդեն հեռուստացույցի մոտ է, հեռու գնահատման, փորձում էի ձանձրույթը, ասաբարի, օրա, օրա, դոդոս, փորձում էի ձանձրույթը մի փոքր սփոփի, և այսպես իրիններս, դեռ չգիտեմ օրը ոնց կդասավորվի, փորձում էի այսօր ներկայացնել մեր օր ինչպես է սկսվել, ինչ ծրագրեր ունենք, ինչ եմ պատրաստել, հնարավորինս կներկայացնեմ, բայց երկու պառով ուզում էի ձեզ հետ կիսվել։ Հիմա տեսեք, թե ինչ եղանակ է մեզ մոտ այսօր, շատ վատ եղանակ է, շոգ, արև, տաք քամի, ուժեղ քամի, փոշիով, դե բնականա, որ քամին չլիներ, մնացած է ամեն ինչ ընտիր կլիներ, տեսեք եղանակը, դե մենք այսօր քանի որ տանն ենք լինելու, այդքան էլ չեմ անհանգստանում, եթե հյուրեր չունենայինք, բնականա պետք է կազմակերպեինք, դուրս գնայինք, խաղահարապարակ չէի տանել երեխաներին, անվտանգության նկատառումներով, դեռ վախենում եմ նման վայրեր տանել, բայց երևի թե մի փոքր վերևները սարերի, սարեր ենք ասում, բայց հիանալի բնություն, տարածք, որտեղ երեխաները խաղում են, բազմզում են, և կան այնտեղ շատ հետաքրքիր ֆերմաներ կան, ընտանի կենդանիներ են պահում, և այդտեղ երեխաներ շատ հետաքրքիր է, մոտենում են կենդանիներին, կերակրում են, մի խոսքով բավականին հագեցած է լինում, շատ հանգստանում ենք, դրական լիցքերով լցվում և վերադառնում ենք տուն, բայց ինչ անենք, այսօր մենք կանցկացնենք տանը, քիչ է լինում, որ այսպես լավ եղանակ է լինում, հիմնական անձրևոտ է կլիման էստեղ, բայց դե ոչինչ, ինչպես ասում են, ամառը նոր է սկսվելու, ամեն ինչ արջևում է, հուսանք կարանտինը մեզ այդքան էլ չի խանգարի, ինչպես անցած տարի, և կկազմակերպենք մեր օրը, դե ինձ իրերներս, անցնեմ աշխատանքի, որտեղ բավականին լիքը գործ ունեմ անելու, հյուրերս էլ շատ շուտ են գալու, մոտ ժամ 12-ին, քանի որ Ֆրանսիայում մինչև հունիսի 30-ը դեռ ժամերի սահմանափակումը կարանտինի հետ կապված դեռ չեն հանել, պետք է ինչ գործեր ունես, մինչև ժամը 7-ը ավարտես, եթե ունես աշխատանքի իրավունք 7-ից ավել ես աշխատում, տվյալ գործատուից վերցնում ես համապատասխան թղթերը, ներկայացնում ես և խնդիր չլինի, ահա, քամին արդեն անցավ իր բոլոր սահմանները, արդեն ինչ կա չկա վերևներից ներքև է շպրտում, դե ինչ, մինչ նոր հանդիպում, կաշխատեմ ընթացքում միանալ։ Սիրելիներս, տաք ուտեսներից մեկը լինելու է կարտոֆիլը, հետաքրքիր բաղադրատոմս է, նույնպես կտեղադրեմ ալիքում, կարտոֆիլը կտրատում ենք, սարքում պատրաստում ենք սոուս, մանանեխի, եթե ունեք խիտ մանանեխ, մանանեխով, կիտրոնի հյութով, սխտորով և սամիթով, այդ ամենը իրար հետ խառնում ես և լցնում ենք կարտոֆիլի վրա և աղել ենք մի փոքրիկ շատ քիչ ավելացնում, դնում ենք ջեռոցը, պատրաստ լինելու պես հանում ենք, սա մատուցելու եմ խորովածի հետ միասին, լինելու է նաև թփով տոլմա, որը պատրաստելու ես կեսուրս, շատ լավ է պատրաստում և խնդրել եմ, որ ինքը պատրաստի, և այսպես ընթացքում այսպես կմիանամ և կներկայացնեմ ինչ եմ պատրաստել, կարտոֆիլն է ջեռոցի մեջ է նոր եմ հանել, տեսնում եք ինչ գեղեցիկ կարմիր գույն ունի, շատ համեղ է ու յուրահատուկ սոուսի առկայությունը շատ ընդգծվում է,
բաղադրատոմսը կներկայացնեմ իմ յութուբյան ալիքում։ Արմանը իստեղ զբաղվում է իր սիրած գործով, սոկերն է պատրաստում, ամենա սիրած գործն է։ Արման, Արման, ¿qué estás haciendo? 1 2 Sí, pero ¿qué estás haciendo? 4 ¿Qué estás haciendo? Está haciendo limona, Coca-Cola. ¿Quieres poner en la mesa? Sí. Entonces prepara, por favor. Ajá, camas, camas, artes se han metido. Տերլերիվ չեմ պատրաստել, ամեն երբակասաներ ունեմ, շատ պետք է ավելացնեմ, տակուտեսներ և այլն, մանր շատ բաներ կա, հաց, ամասիրելներս իմ ձերքով պատրաստած խորովածնա։ Իհարկե ջրոցի մեջ, բայց դա երևի թե բարդ չի ստացվել, չգիտեմ, սա խոհանոցից ես քանի դեռ ինձ ոչ մեկ չի տեսնում, նկարահանումներ եմ անում, քանի որ բոլորը արդեն սեղանի շուրջ են։ Ամասիրելներով մեր հյուրերը ներսում են, ես ու Արմանն էլ էստեղ սենյակում դիտում ենք տելևիզոր, հետո գնալ ենք դուրս մանգալու, որ չխանգարենք մեր պապային, այսօրվա համար այսքանը սիրելներ, իհարկե լավ կլիներ, որ լինեին կանացով և բոլորին կարողանայի ներկայացնել և նկարահանել, բայց դե մալչիշնիկա իրանց մոտ է սոր, ուսական տարբերակով ասնեմ, այնպես որ առայժմ ծտեսություն։